Մանի այն աղքատին, որ երկու գոբեք ունի և գազինո գերտա և պախտախաղին կգծե այդ երկու գոբեքն, այն հույսով, որ այդ երկու գոբեքը մեծ տրամբի դպեր էրան։ Շիտակ է, մի քիչ գնմանի անոր, այսինքն այս կենը ինչ գնե, գսե, որ ես այս երկու գոբեքով ոչ հարուստ կլամ, ոչ աղքատ կլամ, բայց ես այս երկու գոբեքով իմ սերս ցույց կտամ Աստծուն, ես այս երկու գոբեքով իմ հավատքիս ճշմարտությունը ցույց կտամ, Աստծո գսեմ, որ թուն հոգա ինձ, իմ հույսս այս դրամը չէ, թուն ես իմ հույսս, թուն հետաքրքրվե, քեզի կհանձնվեմ ես, ամբողջությամբ քեզի կհանձնվեմ, վստահեմ, որ թուն միտու հոգաս իմ բոլոր պետքերս, ուրեմն հոստը իրապես այդ հավատքի վերջին քայլն է։ Կատակմը կա, մարդում մեկը անտունտան վարգի գինա և ծարի կպրնե, ուրեմն անտունտը վարե և գսե աստված իմ գսե ինչ գլա, պրգե ինձ, պրգե ինձ, աստված ագսե, որ լավ բետը պրգեն, հիմա ծկե այդ ճյուղը։ Եվ մարդը վար գնայի, աստո խոսքին գնայի, և գբորա, ուրիշ մեկը չկա, ուրեմն մի տեսակ հավատքի այդ վերջին թրիչքն է, որ գինը հոստե կկատարեն։ Սրբազան, իսկ Աստծո համար նման հաշվարկված մոտեցումը ընդունելի է արդյոք։ Հարգավ է, որովհետև Աստված գուզե, որ մենք իրեն հաշիվը առնենք, խնդիրը այդ արդեն, շատ նմարդիկ, որ հավատացյալ եմ գսեն, բայց այդ հաշիվները չեն ուներ, այսինքն Աստված լուրջի չեն առներ իրականության մեջ, այնքան լուրջի չեն առներ, այսինքն մի քանի օր առաջ ես ջեմարանի դեսուչն եմ, մի քանի օր առաջ մեկը հարցուց է ծեր աշակերտներուն, աբակա եկեղեցականներուն ընտանիքները ինչպես են, բարեկեցիկ ունե, որ ընտանիքներեն աշակերտներ ունիք, ես ասի, որ չեմ հիշել, որ միլիոնատերի զավակը կա և եկեղեցականը լավուս է, թերևս միջին տասակարգի զավակներն ալ չեն կար, ինչու, որովհետև նույնիսկ հավատացյալներուն միտքին մեջ, Աստված, ինչպես ասենք, այդպես մեծ զուգություններ ունելու արժանի փամը չէ, Աստված կերտաս մի քիչ մոմ գվարես, բաներ մի գուզես, գա կամ չի գա, թերևս կոգնե կամ չոգներ, այսպիսի փամն է, բուլդոր, բայց եթե հոստը գինը հաշիվը գարնա Աստված և գսե, որ թուն գաս, և ես քեզի նվիրացեմ իմ կյանքս, ամբողջությամբ կուցերքերուդ և թուն հոգ պիտի տանիս ինձ, այս Աստված լուրջը առնել է և Աստված գսիրա այդ հարգավտը, մենք պետք է այդ արումով հարցակնենք մեր հավատքը, Աստված ինչ արժեք ունի իրապես մեզ համար, մեր ամեն ինչի դալիք արժեք ունի, իրապես մենք կհավատանք, որ Աստված շարժման կանցնի և մեզը դժվարությունեն կփրկե, թե մեր հավատքն ալ իրականության մեջ այնքան ալ զորավոր չէ, ուրեմն պետք է մենք այս ուղղությամբ մտածենք և ասենք, որ Աստված կենդանի է, գաբրի, ամեն ինչին ամենեն լավը, ամենեն մեծը, ամենեն փառավորը անոր գվայել է։ Սրբազան, այս առաքի խորհուրդը ընդհանրացնելով կարելի է ենթադրել, որ նվիրատվության մեջ դրամը և քանակը կարևոր չեն։ Նվիրատվության մեջ քանակը կարևոր է անհատին համաձայն, հոստե երկու լումա մեծ արուստի համար ոչինչ է, բայց այդ աղքատի համար ամեն ինչ է, հետևաբար մենք երբ որ Աստծո պիտի նվրենք, մեզ համար լուրջ փամը պետք է ուլա, որ մենք ըսկանք մեզի, որ զոհողություն մգնենք և Աստվածալ իմանա, որ իրապես մենք զոհողություն գնենք, եթե ես 1000 դրամ դա ունիմ, 100 դրամ հոնդը կարևոր գումար է ինձ համար, բայց եթե 100 000 դրամ ունիմ, հոնդը 100 դրամը մեծ քանակություն մը չէ, և մենք այս արումով պետք է ավելի ուշադիր ըլլանք, հատկապես
այսօրվան ավետարան մեզ գսե որ Հիսուս քանցանակին գնայեր եւ այսօր ալ գնայի քանցանակին ովքեր ինչ գնեդը Հիսուս այսօր ալ գնայի ինչպես գնեդը ինչ սիրտով գնեդը եւ այսօր ալ դաճարներ ունենք մենք եւ այսօր ալ հավատացյալներ ունենք մենք եւ թիշպաթապար շատ քիչերն են որ կհասկնան որ իրենք ալ պետք է փամը տունեն եկեցին ոչ թե շառնակ ագնգալեն որ եկեցին իրենց պետք է փամը դա գիտենք որ ահկադությունը դարածուն է Հայաստանում եւ ամեն մարդ մի տեղեն քալիկ օգնություն կսպասեն արդարորեն սակայն հավատքը այնպեսի փամն է նաեւ որ ամեն մարդ տարիք փամ ունի ամեն մարդ նվիրերի փամ ունի եւ իր դվածով մեկը իր նկարակիրը կփաստե, իր նկարակիրը կգերդե։ Եվ այս հարիթով ես գոչու եվ ուսեմ մեր ունգնդիրներուն, որ պետք է եգեցի և եգեցականի նկատմամբ ավելի խղճամը դորեն մոտեցեք։ Երբեմն կուզեք, որ եգեցի կակ և ծեր ամուսնությունը օրհնվի եգեցի գոմը, ծեր զավակը մգրդվի եգեցի գոմը, ծեր ուխտը ընդունելը ըլլա եգեցի գոմը, կուզեք եգեցին մտնե ծեր գանքի մեջ, շատ լավ է, բայց դու կալ պետք է մտնեք եգեցին գանքի մեջ, այդ եգեցին հոն է այս աշխարի իրականության մեջ է, էլեկտրականության պետք ունի, չուրի պետք ունի, հոնդե բաշտոնյաներ կան, հոնդե խնամք կա եւ այդ բոլորը գումարով գլա եւ թիշպաթապար մեր քահանաներու ամենամեծ քանքը այդ է հարսանիքի համար 100 հազարավոր այդպես տրամներ աչքի հագահանեն բայց երբ որ եգեցականին եգեցին փամը ցկելու ադեն կսկսին հաշվելու հաշվարկելու եւ զարմանալի գերբով մուրացկանի պես տալու սովորություն կա։ Եվ երբ որ եգեցականը նկատողություն ունե, այս անգամ փողի հետևանին գած եգեցականի դպավորությունը կա։ Իրապես պետք չէ եգեցականը փողի մասին մտածե, բայց այդ վիճակը պետք է բերեր։ Ինչպես պետք է բերեր, պետք է անոր կյանքը ապահովվի, որովհետև Աստուծո տնօրինությունն է այս, որոշ մարդիկ Աստուծո քորզը պիտի ունեն։ Եվ այդ քորձովալ պիտի ապրին։ Եվ այդ փողը պիտի տան հավատացյալները, որովհետև այդ անձերը անոնց համար գաղոթ են, անոնց համար եկեցին ոտքի գբահեն, և սերունդե սերունդ կփոխանցվի բարի լուրը։ Հետևաբար մեր բարդականությունն է հարց տալ մեզի, թե Աստուծո քորձին համար ես ինչ կտամ։ Վստահ եմ, որ երբ որ իմ այս խոսքերս կլսեն, մարդիկ անանկից կլան։ Փողի մասին կխոսվի։ Այո, փողի մասին կխոսենք։ Ամեն ինչ անոր վրա չէ, մեր փոլոր իրականությունը անոր վրա չդառնար։ Իսկ ավետարանը մեզ գսե, որ փողը Աստված պիտի չլա, փողը ծարա պիտի լա, փողը Աստուծո ծարան պիտի լա։ Հետևաբար մենք ավելի շատ պիտի չսիրենք փողը Աստուծմը, և կամ այլ բաները ավելի շատ պիտի չսիրենք Աստուծմը։ Այս մարդը հրավեր մնա հարգավթը, բայց մենք մի քիչ պետք է այս ուղղությամբ մոտենանք եւ այս այրի գինը մեզ այս տասը կուտա։ Սրբազան եւ ամփոփենք այս առակը, ինչ տեսակ բարեգործությունն է ընդունելի Աստծու համար։ Աստծու համար բարեգործությունը նախ եւ առաջ ուղղվածություն պետք է ունենա։ Այսինքն մեկը նախ եւ առաջ իմանա, թե ինչ համար գնա այդ։ Ինչ է նպատակը։ Երբ որ մենք այդ նպատակը հստակ չենք գիտեր, այնուամենայնիվ մեր բարեգործությունը բադահական կլա։ Եթե լավ կսկանք մենք մեզի, կուտանք։ Եթե մենք մեզի լավ չենք սկար, չենք տար։ Եթե մեր միտքին բարգի, կուտանք։ Եթե մեր միտքին չբարգիր, չենք տար։ Բայց Աստված գուզե, որ մեր դալը վարժություն մտարնա։ Թե Աստուծո նվերը եւ թե մարդոց մեր տվածները իր մեջ դրամապանություն բառունակ է։ Ինչ է այդ դրամապանությունը?
Աստուծո մենք պիտի տանք, հասկնանք, թե ինչու համար գտանք Աստուծո, որովհետև Աստված տված է մեզ ամեն ինչ, և ինչ որ Աստված տված է, մենք պետք է մեկ մասով ետ պետք է դարձնենք. Ինչու համար ուրիշներուն պետք է օգնեմ ես, որովհետև այդ ուրիշը և ես նույն մարդկության մեկ անդամնենք, նույն ընտանիքի մեկ անդամնենք, որովհետև դալը ավելի երջանիկ է, քան թե առնելը. Այդ նաև իր մեջ կբարունակե հույսը, որ այն ինչ որ ես Աստծո կտամ, և այն ինչ որ ես մարդուն կտամ, չգորեր, մի տեղ գերթա և կքերեցկացնե հոնդեղը։ Նույնիսկ իմ գործված տրամս, չէ, ես գործնուցի, բայց ուրիշը գտավ։ Ես տխրեցի թերևս, բայց գտնողը ուրախացավ։ Այսինքն մենք այդ գիտնանք, որ գոբեկ ալտնենք մենք, մի տեղ անիկա լույս կստեղծը։ Եվ քեեցիկ փոխանակում է, չէ, դուք տրամ գուտակ մոմ գարնեք, և այդ մոմը կվերածվի լույսի։ Ուրեմն, իրավես այդպես է, մեր տված բոլոր օգնությունները մի տեղ լույս մը կվարե։ Աստուծո տան մեջ լույս կվարե, սիրտերուն մեջ լույս կվարե, որբին այրին երեսը կխնդացնե, և մեր երկիրը և աշխարը ավելի քեիցիկ տեղ կդառնա, և որ փողը մեզ մեջ թուրս կելլե, և ուրիշ տեղ մը գերթա։ Եվ երբեմն աշխարի բոլոր մեծ խնդիրները մենք պետք է անդրադառնանք, որ այդ փողը շատ սիրել են գուքը։ Պողոս Արաքյալը գսե Թիմոթեոսին իր կրասնամագին մեջ, բոլոր չարություններուն մեկ արմատը տրամասիրությունն է, արծաթասիրությունն է, հավաքել, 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 հետո մեռնել և ուրիշին պիտի մնա։ Հետևաբար պետք է մենք, եթե Աստուծո ուզածին մեզ ապրիլ կուսենք, պետք է իմանանք, թե երբ պիտի տանք նաև և ինչպես պիտի տանք։ Եվ եթե այդ կնենք, այն ադեն չենք զղջար, ինչ որ տված ենք։ Ղարաբաղյան մարտերուն գամավոր երիտասարդը 21 տարեկան ականի կգոխե և ոտքերը կվնասվի, չեն գրնար փրկել և ոտքերը կկտրեն հիվանդանոցում, և գսեն, թե ինչպես պիտի պատմենք այս խեջտուղն, որ այլևս ոտք պիտի չունենա։ Եվ հոնդե քահանային կխնդրեմ, որ ինքը ասե, և քահանան պատմեց ինձը, ուրեմն կխոսի, հետո գսե, որ գիտես արկածը, ոտքերը չգրցան փրկել, բժիշկներ ոտքերը տարին, դժբախտաբար, երկու ոտքերը տալարին։ Երիտասարդը մի պահ կգենա, գսե, որ գիտեմ գսե, բայց բժիշկները չարին իմ ոտքերս, ես տվի իմ ոտքերս, բժիշկները չարին, ես տվի իմ ոտքերս, հայրենիքի համար։ Այս ես կգարձեմ, որ ճիշտ այս է, գիտակցությունն է, գուտաս, կյանքդ գուտաս, բայց պետք է իմանաս, թե ինչու համար գուտաս, ժամանակդ գուտաս, պետք է իմանաս, թե ինչու համար գուտաս, գիրակի օրդ եկեղեցի պիտի երթաս, երկու ժամդ պիտի դաս, ինչու համար պիտի դաս, քու թանգակին կրբանետ փող պիտի հանես, եկեղեցին պիտի դաս, քահանային պիտի դաս, աղկադին պիտի դաս, պիտի իմանաս, թե ինչու համար գուտաս, և երբ որ կիմանաս, այնատեն գրնաս այդ ցավը որպես զոհ ընդունիր, և Աստված ընդունի անիկա որպես զոհ։ Եվ ինչ որ քեեցիկ է մեր շուրջը, ինչ որ մարդկային օրեն հպարտություն կպատճառի մեզը, անպայման մեկը կամ ուրիշները այդ զոհապերությունը փերացան, իրենց մեջ խոշոր բաժին մահանացեն հանուն մարդկության, հանուն հայրենիքի, հանուն ուրիշներուն։ Ուրեմն եկեք մենք ալ անոնցում ելնանք, Տերը նայի մեզը և ասե, որ կարևոր չէ, թե որքան տվավ, բայց լավ տվավ, այս իմ ձարաս լավ տվավ, որովհետև սիրտը տնելով տվավ, այն ինչ որ տվավ։ Շնորհակալություն Սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեքշաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Ցտեսություն։